Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Ասում են Էրդողան Ալիև վիժվածքները ռուսներին քցել են։ Մի շարք խոստումներից հրաժարվել են, ռուսներն էլ բավականին զայրացած որոշել են հայերի հետ ավելի անկեղծ գտնվեն և իրենց ակտիվ աջակցությամբ վերականգնեն հայ ժողովրդի սերն ու հարգանքը, քանի որ Հայաստանի Հանրապետությունում հակառուսական տրամադրությունը հասել է գագաթնակետին, և հայ ժողովուրդը բացահայտ նկատեց Ռուսաստանի դաշնության անգործությունը և Թուրքի նկատմամբ իր քաջ նազարի կեցվածքը։ Բայց երբեմն ես ՌԴ-ին չէի մեղադրում, քանզի ցանկացած երկիր շարժվում է իր երկրի և ժողովրդի շահերով։ Պարզապես մեղադրում եմ մեզ, մեր բոլոր ժամանակների ղեկավարներին, որոնք մանիպուլացնելով հայ ժողովրդին միշտ ներկայացրել են, որ Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի Հանրապետության շահերը համընկնում են և նրանք մեր բարեկամն են։ Այժմ Ռուսաստանի Դաշնությունը հասկացել է, որ թուրք-ադրբեջանական վիժվածքները իրենց ևս քցել են և որ ժամ առաջ պետք է օգնեն հայերին և վերականգնեն հայերի վստահությունը։ Այժմ Ռուսաստանի Դաշնությունն անելու է ամեն բան, ինչ կցանկանա հայկական կողմը, իսկ Հայաստանի իշխանությունը պետք է բավականին ճկուն գտնվի և նման իրավիճակում ճիշտ օգտագործի ստեղծված իրավիճակը, միաժամանակ չնեղացնելով արևմուտքի մեր ֆրանս բարեկամներին։ Հետգրություն. Աստված մի արասե, եթե Եվրամիությունը հրաժարվի 2.6 միլիարդ դոլարի այն ծրագրից, որն անվերադարձ ներդրվելու էր Հայաստանում։ Առողջ եղեք, ՀԴՄ-ներն էլ չմոռանաք։ Եթե մենք կրվենք Ադրբեջանի դեմ, ոչ միայն կպաշտպանենք մեր հողերը, այլև նոր տարածքային կորուստներ կպատճառենք Ադրբեջանին։ Մենք պարտվել ենք օթային պատերազմում, որը ղեկավարում էր Թուրքիայի զինուժը։ Մենք փոքր Հայաստանը կռվել էր իր ռազմական հզորությամբ ՆԱՏՕ-ի երկրորդ երկրի դեմ։ Էլ չեմ խոսում տարբեր պատերազմներում հմտացած սիրիացի, պակիստանցի վարձկանների մասին։ Եթե այսօր էլ Ադրբեջանը մենակ մնա մեր դեմ, մենք կջղջախենք նրան, ու Ալիևը դա շատ լավ գիտի։ Եթե կուզեք, Թուրքիան այս կռվից բարոյապես պարտված է դուրս եկել, իսկ սկզբանե թշնամու նպատակը եղել է Արցախը կայծակնային պատերազմում ամբողջապես օկուպացնելը։ Ոչ կայծակնային պատերազմ եղավ, ոչ էլ Արցախը ամբողջովին օկուպացվեց։ Մենք 44 օր դիմադրեցինք ՆԱՏՕ-ի երկրորդ բանակին, մենք պաշտպանեցինք Արցախի մի մասը, էլ չեմ ասում, թե ինչ ահռելի կորուստներ պատճառեցինք թշնամուն, տասնապատիկ ավելի։ Մենք մարտական խնդիր ենք կատարել ռազմաճակատի ամենադժվարին հատվածներից մեկում։ Որոտանի հատվածում սեպի պես խրված ենք եղել հակառակորդ ուժերի մեջ։ Այո, մենք ունեցել ենք և մարտկային կորուստներ և զին տեխնիկա ենք կորցրել, բայց մեր կորուստները անհամատեղելի են այն կորուստների հետ, որ պատճառել ենք թշնամուն։ Թշնամին բազմապատիկ տուժել է, իմ տղաները կենթանի հերոսներ են, նրանք առյուծի պես են պաշտպանել հայրենիքը, ինքնազոհ, խիզախ, հզոր։ Իմ 3 ամիս առաջ զորակոչված զինվորը, երբ զինամթերքը վերջացել է, Սվին դանակով է կռվել թշնամու դեմ, սպանել է նրան և փակել ճանապարհը։ Կովկասանում իմ տղաները գրոհի թույլտվություն էին խնդրում, քաջ իմանալով իրենց ու թշնամու ուժերի հարաբերակցությունը։ Իմ զորքի ոգին բարձր էր պատերազմի ժամանակ, և իմ զորքը հոգեպես ընկճվելու պատճառ չունի նաև պատերազմից հետո։ Գնդապետ Գագիկ Պողոսյան։ Ադրբեջանական զորքերը կրակ են բացել Գեղարքունիքի հայկական դիրքերի ուղղությամբ։ Օգոստոսի 13-ին ժամը 22:00-ից 22:40-ը ադրբեջանական զինված ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի Գեղարքունիքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Հայ դիրքապահների պատասխան գործողություններով հակառակորդի կրակը լրացվել է, հայկական կողմից տուժածներ չկան։ Ժամը 23:00-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերական կայուն է։ Սիրելի հայրենակիցներ, բարեկամներ, նաև աշխարհասփյուռ հայություն, ուրեմն քրիստոնյա ժողովրդավարական ուսակցությունը մնում է իր տեսլականին հավատարիմ, այն է ուրեմն ժամանակակից հզոր Հայաստանի վերականգնումը, մշակույթի վերակերտումը, նաև համայն հայությանը հայրենիքի շուրջ որպես ցանցային պետություն միավորելը, ուրեմն այդ տեսլականի շրջանակներում աշխատանքային խումբը, որին դուք գրեթե ծանոթ եք, շուրջ 2 տարի է, ընտրություններից առաջ և ընտրություններից հետո, պատերազմի շրջանում և նրանից առաջ և նրանից հետո, ուրեմն մենք շարունակում ենք մեր շրջայցերը, նպատակն է ուրեմն ավելի խորքը ճանաչել Հայաստանի Հանրապետությունը, հատկապես վերաիմաստավորել պատերազմից հետո մեր ծանր պարտության գրած արդյունքների իմաստը, նպատակը վերականգնումն է,
եւ այսպես նաեւ կարողանալ որպես զուսակցություն ունենալ ամենաիրատեսական, ամենաքաղաքագիտական, եթե կուզեք ամենաֆիլիսոփայական այն է առաջակարծական Հայաստանի ուրեմն տեսլականի տարածումը, դա որպես ազգային գաղափար եւ ազգային չարենցի ասելով ուղեղի մոգ դարձնելը, այս շրջակայքում մենք շարունակում ենք մեր այցերը, չենք դադարեցնելու այնքան ժամանակ, մենք մինչև չունենանք այն Հայաստանը, որի որի մասին ժամանակին ուրեմն ասում էր Չարենցը իր գանգրահեր Մանուկի տեսքով, որ շոսեները պետք է տարածվեն այս ամեն ինչից։ Հիմա հարգելի բարեկամներ, այսօրվա առիթով ուզում եմ հետևյալն ասեմ, ձեզ հիշեցնեմ մի թեզիս, որը ժամանակին պատկան մարմինների կողմից չմբռնվեց, ոչ միայն չմբռնվեց, այլ որպես կանոն իրենց հարազատ ուրեմն պրագմատիզմի շրջանակում մնալով չհասկացան, իսկ որոշ այսպես կոչված քաղաքակետներ ուրեմն մատից, հա, տեսություններ եւ ուրեմն վախկոտություն ուրեմն տարածող հեղինակներ ժամանակին փնովեցին պատերազմի օրերից հետո, կարծես թե երջանկությամբ արձանագրեցին հետեւյալը։ Ուրեմն ասեմ, խոսքը ինչի մասին է։ Դուք գիտեք, որ ժամանակին ես իմ համախոհ ընկերների հետ, մենք իրականում գաղափարական համախոհներ ենք, հարցերը քննում ենք եւ այսպես անընդհատ հատկապես ապրիլյան պատերազմից հետո եւ դրանից առաջ նաեւ առաջադրեցի քուրարեակցիան Հայաստանի տեսլականը։ Ուրեմն նպատակն ի՞նչ էր։ Նպատակը հետեւյալն էր, որ յուրաքանչյուր հայի գիտակցությանը հասնի, նույնիսկ 5-րդ Շարասյան կարկառուն դեմքերի, օտարի շահերով ապրողի, որոնք մեր շարքերում շատ-շատ են, ցավոք հասնի այն բանը, որ պետք էր վերականգնել այն Հայաստանը, որ ես անվանում էի քուրարակցիան, այսինքն Հայաստանը պետք է դուրս գար քրի ափեր, որտեղ արաքսը մենք զբաղեցրել էինք։ Բայց ինչ պատճառներով, անհետ մի ձևակերպումով, որ ռեսուրս չունենք, իսկ ես ասում էի, ռեսուրս չունենք, ռեսուրս ստեղծեք, որ դա պետք է ստեղծվի։ Հակառակ փաստարկը հետևյալն էր, ես միշտ ասել եմ, կարող եք ստուգել, որ եթե քուրարակցիան Հայաստանը չի ստեղծվելու, այսինքն Հայաստանը դուրս չի գալու իր բնական սահմանագծեր, այդ Հայաստանը չի ունենալու կայուն քաղաքական կյանք, չի ունենալու հզորություն, եւ չէր շատ են շատ-շատ